Կրթության ոլորտում ներգրաված սիրելի կանայք եւ աղջիկներ, ջերմորեն շնորհավորում եմ գարնանային այս գեղեցիկ տոների կապակցությամբ։ Մեզ է վստահված ամենապատասխանատու գործերից մեկը՝ կրթել ու դաստիարակել մեր երկրին պիտանի սերունդներ։ Մեր ոլորտում նկատելի է դրական տեղաշարժ եւ դանախ եւ առաջ պետական քաղաքականության արդյունք է, բայց անգնահատելի է նաեւ մեր մասնագետների բարեխիղճ աշխատանքը։ Մաղթում եմ, որ յուրաքանչյուր տարի հպարտանալու ավելի շատ առիթներ ունենանք։ Կարողանանք սիրել ու փայփայել եւ նաեւ համապատասխան կրթություն տալ այն երեխաներին, ովքեր այսօր աշակերտի կարգավիճակում են իսկ տարիներ անց, մեր ազգային ավանդույթների պահպանողները, մեր ուժն ու ապագան են լինելու։ Սիրելի հայուհիներ, ձեզ եւս շնորհավորանքի ջերմ խոսքեր եմ փոխանցում մեր դպրոցի ողջ անձնակազմի ու իմ անունից։ Մաղթում առողջություն, կանացի երջանկություն եւ միայն հաջողություններ։ Թող հայ կնոջ աչքերում երբեք տխրություն ու թախից չլինի։ Երջանկություն ու բարօրություն եմ ցանկանում։ Վանաձորի 17-րդ դպրոցի տնորեն Թամարա Սաղաթելյան։ Անահիտ Ավետյանն է 1996 թվականից աշխատում է Ալավերդու Ալիք Պապոյանի անվան Գեղարվեստի դպրոցում որպես նկարչության դասատու։ Այս խաղաղ 20 տարիները ոչ մի աղերս չունեն այն ամենի հետ, ինչ տեսել է կինը մինչ նկարչության դասատու լինելը։ 1988-ին սկիզբ առած Արցախյան շարժման մասնակից է նա, այս մասին համեստորեն լռում է, ասես ոչինչ չի եղել, ոչ մի դժվարություն չի տեսել, բայց նրան աչքերը մատնում են, ուժեղ ու վստահ կնոջ դիմակի տակ առեղծվածային մի բան կա, որն այդպես էլ չբացահայտվեց։ Կնոջ ապրումներն ու զգացողությունները արտացոլված են նրա գործերում։ 1980 թվականին Վիլնյուսում, ապա 1981-ին Մոսկվայում մասնակցել է նկարչության ցուցահանդեսների, որտեղ ներկայացրել է իր հեղինակային աշխատանքները ու հասել մի շարք հաջողությունների։ Հիմա ավելի շատ տարված է դասավանդելով, իսկ նկարումը, երբ զգացմունքներն են խեղտում, երբ կարող է խոսել միայն վրձինը։ Ես նկարում եմ արևներ, արևների մեջ բավախող սիրուղ սրտերի մեջ ալեկոցվող անցայրացիր սիրոցով է։ Ժամանակն ու անցած ճանապարհը կնոջ ու ուրիշ են դարձրել, աշխարհից ու մարդկանցից չի մեկուսացել, բայց ավելի ինքնամփոփ է դարձել։ Դա միանգամից նկատելի է նաև նրա բարությունն ու սերը այն մարդկանց նկատմամբ, ովքեր շրջապատում են իրեն։ Աշակերտներին շատ է սիրում առանձնացնել որևէ մեկին չկարողացավ, իսկ երբ առաջարկեցինք շնորհավորել կանանց տոների կապակցությամբ, Ավետյանը նախ գործընկեր կանանց, ապա բոլոր հայ մայրերին շնորհավորեց, մաղթանքն էլ մեկ կապակցությամբ արտաբերեց։ Թող ամեն ինչ ինչքան դժվարություն որ եղել է, հետևում մնա։ Շնորհավորանք նաև Տրոյա Կրեդո գովազդային գործակալության կողմից աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լորու Մարսպետարանի։ Խաղարկության արդյունքում կնոջը բաժին է հասնում Վանաձորի Վարդանանց 116 կոտորակ 1 հասցեում գործող Կահույքի սրահի կողմից տրամադրված 20,000 դրամա հաշողությամբ կտրոնը։ Շնորհավորանքից հետո կինն ու հյուրը լքում են դասասենյակը, որտեղ փոքրիկները ոչ միայն գունանկար ու գծանկար են սովորում, նաև ռազմահերենասիրական դաստիարակություն են ստանում պատերազմի մասնակից դասատուից, այդքան քաչ, բայց այդքան համեստ կնոջից։ Ես նկարիչ եմ, ու ես նկարում եմ Տարիներ, ես նկարիչ եմ, նկարում եմ երազանքներ, բախտի գտնված կարտեզներ, երջանիկներ։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 12-րդ օրը, առջևում է ևս 18 օր ու նույնքան անակնկալ։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր։ Միրավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ եւ առաջարկում ժամանակակից չխորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։
ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Մի հավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյաց սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ և առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյաց սրահ։ Ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։Տալ Ֆարմադենտը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։